Բանակում ստեղ ստացի կսխնդրում եմ։ Քաղաքացիներ է սպասում։ Ես խանցա նորը կանձով զոհեր եմ լինում, թե ես պետք է այդպես շարունակվի։ Ներողություն, հարգանքով վերաբերվեք, հա, մարդիկ սպասում են ձեր արդեն։ Ներողություն, խնդրեցի, ասեցի չեմ կարող խոսել։ Փաշինյան արդեն վարկած է առաջ քաշում։ Ինչ չի հագենում զոհեր։ Պաշտպանությունը ուղղորդելու փորձ չէ։ Պաշտպանության նախարարությունը ամեն ինչ ասել է եւ կշարունակի պարզաբանելու։ Էլի մեղքը ցույցում է ուրիշների վրա, պարոն Սանդրեսյան, գուցե հենց առաջին դեմքերը պատասխանատվության ենթարկվեն եւ իրենք հրաժարական տան։ Յուրաքանչյուր դեպքի համար կա քրեայիրավական ընթացք, ժողովուրդ ջան, պարզաբանեն։ Դերպես ժամանակի ներողություն եմ խնդրում։ Կացարանը եղել է նախնում, ինչու է դիսիգիտակ զորամասը։ Ներողություն։ 15 զոհ է, դուք շտապում եք։ Միգուցե կանգնեք, մի երկու պարզաբանում տայիք, պարոն։ Ներողություն եմ խնդրում։ Ճիշտ չի, պարոն Սանդրեսյան։ Ներողություն։